Հարձակվեցի վրես քարերով, ոտքերով մեկ է ձեռքերով։ Մի քանի օր է մարզային քաղաքներից մեկում բնակվող 10-ամյա տղան դպրոց չի գնում։ Դեռ թարմ են մարմնի կապտուկները։ Դասընկերները դպրոցում դաժանորեն ծեծել են նրան։ Դասարանում ասեցի դասատուին կարա գնաշուտ դուրս ջուր խմեր գալ, ասեց գնա։ Ինձ քֆուր տվեց։ Խատ մանվելը։ Իրանք ովքեր քո դասընկերներն են։ Մեկ է դասընկերն է, մեկը այն երկուսն է իրար ախպեր են։ Երեքով։ Հա։ Դու գնում ես ճանապարհին քեզ տեսա։ Հա։ Հետո Ու հարձակվեցի վրես։ Ինչու են քեզ հարվածել ու հայհոյել հարցին պատասխանում է, չգիտեմ։ Առաջին անգամ ուսուցիչներն են միջամտել ու կանխել, երկրորդ անգամ դպրոցից տուն գալու ճանապարհին են տղային կանգնեցրել, քարերով ու ոտքերով հարվածել։ Հարվածի հետքերը տղայի մեջքին, գլխին ու դեմքին դեռ թարմ են։ Ուսուցիչները դե ընդեղ կանխեցին, ասեցին սաղ ժամին մեզ հսկեր են, հետո տուն գալուց հարձակվեցի վրես։ Տղայի ցավը միայն ֆիզիկական չէ, վիրավորանքը չի մարսում, ականջներից դուրս չեն գալիս դասընկերների բառերը։ Թենց Այդ չարաբաստիկ օրը տուն է վերադարձել Արնաշաղախ, մայրն է լեղապատար դիմավորել որդուն ու տեղափոխել հիվանդանոց։ Էլ դաժանցեց, էլ դանակահարություն ու թմրանյութի գործածում, գրեթե ամեն շաբաթ դպրոցներից նոր սահմռկեցուցիչ պատմություններ ենք լսում։ Ինչու են պատանիները դարձել անողոք միմյանց նկատմամբ, որտեղ է պետք փնտրել խնդրի ակունքը, տանը, դպրոցում, թե մեկ ուրիշ տեղ։ Առաջին հերթին երկրում տիրող մթնոլորտը, մենք շատ լավ գիտենք, որ այս իշխանությունները եկան, բաժանեցին սևերի սպիտակների, առաջացավ խիստ այսպես տարբերակում եւ սկսվեց ատելության մթնոլորտը գեներացվել։ Դրանից հետո պատերազմը եղավ, վաճառքը եղավ հայրենիքի ու Արցախի եւ այս ամենը ծնեցին արդարացի ընդվզումներ, վրեժի զգացում, իսկ այդ ատելություն, այս բոլորը չար էներգիա են ստեղծում, որոնք ենթագիտակցական մակարդակում չեն կարող չազդել երեխաների վրա։ Երկրում տիրող քաոսն է արտացոլվում դպրոցներում, ասում է Հայասպետ դպրոցի տնօրեն Կարին Տոնոյանը։ Քայքայվելու ուղիղ արտացոլանքներից մեկը այսօր մեր մանուկների, մեր երեխաների, պատանիների, երիտասարդների շրջանում, վերջին անգամ հիշում եք նաև գյուղակադեմիայի դիմաց ինչպես էին ծեծել երիտասարդի, տարածված այս դաժանությունն է, որովհետև երկիրը վերածվել է մարդը մարդուն գայլ է այդ ջունգլիների օրենքը եւ ով ուժեղ է, այսինքն ով ճնշվում է, ով բռնանում է, ով ավելի բիրտ է, ավելի դաժան է, այլ տիրում է սկզբունքը։ Ինչպես հասարակության դեգրադացված բարքերը, պարտվածի սինդրոմն ու վրեժխնդրության զգացումն են ազդում երեխաների հոգեբանության վրա, այնպես էլ համացանցում տարածվող բռնության կոչերն ու տեսարանները, ասում են մասնագետները։ Երբ երեխաները տեսնում են, որ ուժը խնդիր լուծելու միջոց է, նույն մոդելն իրենք են կիրառում, պնդում է կրթության փորձագետ Ատոմ Մխիթարյանը։ Ատելությունը, ատելության խոսքը, նույն բանը մենք կարող ենք տեսնել սոցիալական հարթակներում։ Չէ, այնտեղ էլ բոլորը երեխաներ չեն, իսկ սոցիալական հարթակներում որևէ մեկը իրեն չի զսպում, որպեսզի, ասենք, մրցակցին, ասենք, հակառակորդին, թշնամի հո չեն, այդ մարդիկ բոլորը հայերեն են խոսում եւ ըստ էության նույն հասարակության անդամներն են, բայց ինչպիսի ջանասիրությամբ իրար վրա կարող են ցեղ շպրտել, հայհոյել։ Բևեռացված եւ ագրեսիվ հասարակության շերտերում է թաքնված այսօրվա դեռահասների դաժանությունը։ Մխիթարյանը ըստ էության շարունակում է Տոնոյանի միտքը։ Ագրեսիան հասարակության մեջ կուտակվում է տարբեր բաղադրիչներից ելնելով, մասնավորապես օրինակ, ընդհանուր սոցիալ-հոգեբանական վիճակը հասարակության։ Ուրեմն աղքատության շատ բարձր մակարդակը, որովհետեւ շատ ժամանակ հասարակության մեջ այդ ագրեսիան առաջանում է, երբ որ նորից աղքատներն են շատ եւ հարուստները ծայրահեղ շատ են։ Ում դիմել, ինչպես պաշտպանել սեփական երեխային, տուժածի հայրը չգիտի։ Միայն մի բան է անցնում մտքով՝ համարժեք պատասխան տալ։ Հետո ինքն իրեն սաստում է։ Հարցն այդպես չի լուծվի։ Ես միշտ եղել եմ իմ երեխուն, իմ տղուն, որ խոսքի մի կրվի, մի բան արա, պետք չի կարելի ոնց ասեմ, կոպիտ ասած։ Ինքը հա չի բան, բայց ինչեւ եղել է, չեմ ասեմ, երեխան դիկարվի, ամեն ինչ էլ բայց ոչ թե դասից։ Երեխայի ծեծով միջադեպը չի վերջացել։ Բանը հասել է ծնողներին։ Բռնարար տղաների մայրը սպառնացել է ծեծվածի ընտանիքին։
Կինս տեսելա ճանապարհին անգադե քաշելա սրոտեղա ջանքի է սարը։ Ուշունցներ տարբեր ձևով, բան, քյորփա, երրորդ դասարան երեխեներ սկսեց։ Երկրորդ անգամ ասեց չի կարելի, էլի սկսեց։ Ես գնացի դպրոցում ասեցի սենցա։ Հետնել հաթաթային լավ են կարե, մեզ ոչ մի բան չեն կարող անի։ Տուժածի ծնողները պահանջում են դպրոցից հեռացնել այն աշակերտներին, որոնք ծեծել են իրենց որդուն։ Ասում են, ուսուցիչները չեն կարողանա այդքան աշակերտի վերահսկել, դրանով այլ մարմիններ պիտի զբաղվեն։ Իսկ ինչ են մտածում դպրոցում։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը թույլ չտվեց զրուցել տնօրենի հետ, վստահեցրեց, գործին չխոչընդոտելու նպատակով են արգելում, քրեական վարույթ է նախաձեռնվել։ Սեդամ Մակարյան, Էդիկ Մալաքյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։